Și am gălută, lărim aile hartuțiuni mă ca învăț. Văși un carciune, aza dărea mai, văși un carciune de erenhanerin, ochnele, hașmandanerin, ochnele, toșate în nișunatele. Da, hechiati, e spus asem, bața ait masne, is horcum lăriva aile patunțiune. Lăriva ait. Asta e nici horcaim. Հելքն այս 10 տարիների ընթացքում ապացուցել է ինչ ասել է ոչ ոք չի արել։ Ինչ խոստացել է ոչ ոք չի արել։ Հսկայական անջրկետ է ստեղծվել իրենց 40 ընտանիքների եւ ՀԿ-ի եւ ժողովրդի միջեւ։ Գնում են դեպի ընտրություններ։ Եվ արտասել են սոցիալիստերին կազմավորել փոխարկված գալերին գարան խոստացնել դեվալեն եւ ալեն ստանալ պարլամենտում որոշակի երիտասարդների զանգված, որը մենակ մի մարդու է հայտի իրական մոգերին դրանք, ինչևից է, որն է ինչն է կողարկված, որպեսզի այդ անջրպետը մի կերպ հաղթահարվի ժողովուրդ ՀԿ-ը, կցեցին ես լոզունգը, մեկ պետություն, մեկ ազգ, մեկ բանակ, խնդիրը նա չի, որ մենք մի բան անենք, հազարական դրամ հավաքենք, որպեսզի գերեզմաններից սկսած մեր հաջորդների, որ զոհվեցին, անտեղի զոհվեցին դարուշ խոսակներ, դրան չեմ անդրադառնալ, թե ինչու պետք է Գյումրիից Տիգրանը մեկ հրասայլով դուրս գար 8-ի դիմաց, ինչ է, մնացած մեր 7-ը շարժիչները չկարողացան միացնեն, եւ ով էր դրա պատասխանատուը չմիացնեն. Անցնեմ հազարական դրամներին. Հազարական դրամը որպես այդպիսին Հայաստանում այս գների պայմանում, այս սոցիալ-հանրության իրավիճակը ոչ ոք իրան չի ներկայացնում. Բայց տեսեք ոնց է ընդվզում ժողովուրդը, որտեղ հասկանում են, առանց նույնիսկ տղեկ մի րոպե համբերեք, առանց նույնիսկ խորը մասնագիտական վերլուծություն չկատարելով հաստատ է սա չի կարելի անել։ Ինչու չի կարելի անել։ Բազմիցս ասել եմ։ Մարդիկ խոսում են վերջի 10 տարվա ընթացքում 10 միլիարդ մղսված դոլարի մասին։ Ասում են, այս իշխանավորները մի քանի այսօր չեն արել։ Համենդպս կարողանում են, մենք չենք իմանում։ Բայց եթե անեն, իրանցից պետք է մարդիկ բռնվեն, որը չեն բռնվել։ Որ այդ 10 միլիարդ դոլարը, կամ այդ ամերիկացիներն ասեք, ես ինչ հեյուրանքը մեր ազգի, մեր ժողովրդի, մեր պետականության դեմ, կամ էլ բռնեք այդ ներքին ոսոխին, ներքին ճշտամուն, որը մղսել է, որ լապել է 10 միլիարդ դոլար։ Շատ Սերսասյանի կողմից առաջ քաշված այսօր շտաբի պետի մասին։ Պարոն Հակոբյանի, գեներալ լեյտենանտ, ու վստահ են նման տիպ մարդկանց, վստահ են պաշտպանության նախարարին, որ բանակում չի ծառայել, ո՞նց վստահ են, դա գործի այս երևացող հատվածն է, իսկ աներևույթ հատվածը նա է, որ ցանկանում են այդ անջրպետը լրացնել, խոսանք ազգ բանակից, խոսանք ուրեմն միասնությունից, խոսանք է դաշինքից անխախ, եթե խոսում ենք այդ դաշինքից, վերադարձեք այդ ժողովրդին ընչակած միլիարդավոր դոլարները, այն որ կվերադարձեք այդ միլիարդավոր դոլարները, կնստենք խոսանք ազգ բանակից, իսկ ազգ բանակը չի կերտվում 1000 դրամով, ազգ բանակը կերտվում է լրին ուժիշ հաղթությունում, եւ որ մենք միասնական ենք ոսոխի դեմ, եւ որ մենք ընդհանրապես ազգ ենք եւ չունենք 40 ընտանիք, որը պետք է ամեն ինչի տեր լինի, եւ չունեն բացարձակ մեծամասնություն, որը աղքատության մեջ է։ Նախարարը իրանք չունի լինի գովազդ բանակում չծառայելու մասին, որտեղ այն 18 տարեկան երեխանը ծառայել է ներողություն, այս ապակս է որ ծառայել է 18 տարեկան պատանին, որ պետք է գնա բանակ, ծնողը ասում է, ինչի գնա, ինչի ուղարկեմ բանակ, այս մարդը չի ծառայել, նախարար դարձել։ Ինչի՞ նա ծառայել։ Ճիշտ է, բայց այս նախարարը ծառայել է որտեղ։ Որտեղ շտաբում։ Ինչ, գնացել օգնական է աշխատել։ Այո, մենք չենք, որ դա իրավունք չունի, որտեղ կտանեն
տարբեր տեսակի երեխաների միջոցները եկեքա վատից բաթը խոսա սա չի ծառայ է բանակում բանակում չի ծառայ իր հայրը հիմա մենք հարցակում ենք բանակի վրա անտեղ ոչ ոչ բանակի անով ցանկանում են մեզ թույլտվության մեջ գցել բանակի անվան տակ որտեղ ի՞նչ է նշանակում ոչ մի բան չհասացիք պարոն Հակոբյանից գեներալ լեյտենանտ Հակոբյանից գրեցեք դատի տվեք այդ Բադասյանին Այդ պատգամավորին դատի տվեք, ասեք, ինչ ես մարդում պախարակում, ինչ միլիոնավոր դոլարների մասին կարող է խոսվել, իր եղբոր բանով, ֆիրմայով